Ողջույն ցես, բարի երեկո։ Մեկ երկու րոպե սպասենք, մինչև որ մի քանի հոգի հավաքվեն, որ մեզ հետ սկսենք մեր այսօրվան հաղորդումը։ Այո, ուրեմն սկսենք այսօրվա մեր հաղորդումը դերունական աղոթքով։ Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերգին ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեսցե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես հերգին սևերգրի, Ըզհաց մեր հանաբազորդ, դուր մեզ այսօր, Եվ թող մեզ սպարդիս մեր, որբես եւ մեկ թող մերոց բարդաբանած եւ մի դանիր զմեզի փորձություն այլ բրգյա զմեզի չարեն զիքոյ արքայություն եւ զորություն եւ բարք հավիդյանս հավիդենից ամեն սկորզս ցերած մերոց ուղիղ արայի մեզ դեր եւ սկորզս ցերած մերոց հաճողի ամեզ դեր ամեն ողջույն ցես սիրելի ունգնդիրներ անգամ եւս Շարունակենք մեր դեսանույթը, ուր գխոսինք մեր եւ բողոքական եկեղեցվո տարբերություններու մասին։ Անցյալ անգամին ասինք, որ պիտի խոսինք, թե եթե ավետարանն է հիմքը, հապա ինչ են տարբերությունները եւ ինչու են այս խնդիրները մեր մեջ։ Ուրեմն ես չեմ մոռնար օրը հանդիպեցա ավետարանական եկեղեցու հետևորդիմը, Եվ ինձի հարցուց, հիմքը ինչ է մեր հավատքի, հսի բնականապար հիմքը ավետարանն է։ Շատ լավ ասավ, ուրեմն եթե հիմքը ավետարանն է, դուք ավետարանի թեմ կգործեք։ Հիմա այս հարցումին սիրելիներ երկու ճյուղավորում կա։ Արդյոք մեր հավատքի հիմքը ավետարանն է, Այս հարցում ունի երկու պատասխան, այո և ոչ։ Ինչու այո և ոչ, որովհետև մեկնաբանությունները կփոխվին, միևնույն ավետարանն է, սակայն մեծ տարբերություն կնե, թե ես ինչպես կմեկնաբանեմ այդ ավետարանը և փողոքականը ինչպես կմեկնաբանե, Եհովայի վգան ինչպես կմեկնաբանե, հիսունականը ինչպես կմեկնաբանե, ասոնք բոլորը տարբեր մեկնաբանություններ են։ Հետևաբար հերիք չէ, որ մենք հիմք ունենանք միայն ավետարանը։ Հապա ի՞նչն է հիմքը։ Ըստ մեր առաքելական եկեղեցու թավանանքին և բոլոր ուղապար եկեղեցիները, հիմքը մեր հավատքին, ավետարանը և Սուրբ ավանդություններն են։ Լավ, ով է, որ ճիշտ մեկնաբանությունը գուտա, կամ պետք է դա, որու մեկնաբանությունն է ճիշտ և ուղիղ։ Այս հարցումին սիրելիներ պիտի պատասխանե պատմությունը ինքնին, պատմականորեն քրիստոնեական առաջին թարերուն, ովքեր մեկնաբանեցին ավետարանը, եկեղեցվո հայրերը, և եկեղեցին կալեց այդ մեկնաբանության հիման վրա հազարավոր դարիներ, ավելի քան 1700 դարիներ մենք այդ մեկնաբանությամբ կացինք։ 1500 դարիներ առաջ այս հարանվանությունները չգային, Եհովայի վգաները չգային, փողոքականները չգային, հետևաբար մեկ մեկնաբանություն գոյություն ուներ և նայալ ուղապար առաքելական մեկնաբանություններ և այդ մեկնաբանության հիման վրա ընդացավ եկեղեցին տարեր շարունակ։ Մեր ավանդությունները գային այս բոլորեն առաջ և հաստատ և ճշգրիտ ուսուցումը մեկ ուսուցում էր և այդ ուսուցման վրա
բոլոր հավատացյալները գնթանային։ Հետևաբար մեր հիմքը միայն ավետարանը չէ, այլ նաև մեր հիմքը Սուրբ հայրերու մեկնաբանությունն է։ Դե Սուրբ հայրերը ինչպես մեկնաբանեցին ավետարանը տարեր առաջ։ Հիմա գրնակ ասել, որ եկեղեցու հայրերը 1500 տարիներ շարունակ սխալ մեկնությամբ ընտացան, սխալ ձևով մեկնաբանեցին ավետարանը, կավլիցի, որ մեկը համարձակի և այսպիսի բանս է։ Նույնիսկ փողոքական եկեղեցիները, եթե ուզեն ուղիղ մեկնաբանություն ունենան, իրենք նաև գտարնան հին պատմապաններուն և հին մեկնաբանիչներուն, և փողոքական եկեղեցին մինչև այսօր, օրինակի համար, Հովհամ ոսկեպերան հայրապետի ուսուցումները և Սուրբ Կիրքի մեկնաբանությունները գոգտագործեն իրենց ուսուցումներու մեջ և իրենց մեջբերումներու մեջ։ Եվ շատ բնական է, որ ասկե 100 տարի առաջ, կամ եթե ավելի քիչ մհերու երտանք, ասկե 1000 տարի առաջ հավատքը շատ ավելի զորավոր էր, մարդիկ շատ ավելի հավատացյալ են, որովհետև մենք երթալով կտեսնենք, որ հավատքը կդգարանա աշխարի մեջ, և սա բնական երևույթ է, որովհետև Քրիստոս մեր Տերը ինքը ասավ, արդյոք վերջին օրերուն երբ կամ հավատք պիտի գտնեմ, հետևաբար սա մեր չափանիշն է։ 2000 տարի առաջ հավատքը կակատնագետն էր, անգևերջ հավատքը սկսավ բաքսիլ, մինչև որ հասանք այս օրերս։ Լավ, եւ հարցումը այստեղ, ովքեր իրավունք ունեն Սուրբ Գիրքը ճշգրիտ ձևով մեկնաբանելու, այն մարդիկը, որոնք տարեր առաջ, 1000 տարի առաջ, 2000 տարի առաջ գաբրեին հավատքը եւ կմեկնաբանեին Սուրբ Գիրքը, թե անոնք, որոնք այսօր այս նյութականացած աշխարի մեջ մեջտեղ ելած են և կուզեն Սուրբ Գիրքը մեկնաբանել, և երանիտ է մեկնաբանեն այնպես, ինչպես որ եկեղեցու հայրերը կմեկնաբանեն տարեր առաջ, այլ ընդհակառակը հեղաշրջեցին Սուրբ Գիրքի մեկնությունը և կուզեն մեզի հրամցնել պամը, որը մեզի համար խորթ է, օդար է, չի գրնարելալ, անընդունելի է։ Դարբեր եկեղեցի եք, խնդիր չկա անվանումով, եթե դուք դարբեր եկեղեցի լակ, բայց կոնե ուսուցումները մի խեղաթյուրեք, որովհետև այսպեսով դուք մեղքը կործած կլակ, ոչ թե միայն ժողովուրդին առջև, այլ մեղք կործած կլակ Սուրբ հայրերու նկատմամբ, մեղք կործած կլակ Աստուծո նկատմամբ, Քրիստոսի նկատմամբ, որովհետև Քրիստոս առաջին տարերուն շնորներ տվավ իր առաքյալներուն և իր եկեղեցու վարտապետներուն, որովհետև իրենք ուղիղ վարտապետությամբ մեկնաբանեն ամեն ինչ, և այսօր դուք կհեղաշրջեք, կփոխեք այդ մեկնաբանությունները։ Գներեք, որ այս անգամ ես քիչ մը դարբեր կխոսիմ, որովհետև ընդհանրապես մեր ունգընտիրները վարժված են, որ ես շատ մեղմ, շատ հանգիստ կխոսիմ, այսօրալ շատ մեղմ և հանգիստ կխոսիմ, և մենք բարիացակամ ենք ամեն մարդու նկատմամբ, բարիացակամ ենք և գսիրենք մեր տշնամիները նաև, սակայն երբ որ հարցը կվերաբերի իմ հավատքիս, իմ թավանանքիս և ավետարանի ուսուցումներուն, ես չեմ գրնար բարիացակամը լալ։ Բարդիմ քիչ մը դարբեր խոսիլ, որպեսի սկաստացնեմ ոչ թե այն աղանդները կամ դարբեր եկեղեցիները, որոնք սխալ ձևերով կմեկնաբանեն, այլ սկաստացնեմ իմ եկեղեցուից հետևորդը, որպեսի ինքը գիտնա, թե օդարի քովեն չուր երտալ խմելով իր ձարավը պիտի չհակենա, իր ձարավը կհակենա միայն այն ժամանակ, երբ որ ինքը իր մորը քիրկը գլա։ Ես կհասկնամ, մեր եկեղեցին թերացած է, մեր եկեղեցին պետք եղածին պես ավետարանչություն չներ, կարոշչություն չներ, սակայն դա երբեք պատճառ չէ, որ մենք լքենք մեր մայրը և երտանք ուրիշտեղ, որպեսի դարբեր ուսուցումներ առնենք։ Ես սա նմանցնեմ մի աղքատ ընտանիքի, հայր և մայրը, որոնք հիվանդ են կամ ադակ չեն քործ ընելու,
նյութական հայթայթելու իրենց ընտանիքին, իրենց զավակներին գերցնելու եւ միայն հաց ու սող գտնեն։ Մենք մեզի այսպիսի օրեր անցած են, որ մենք հաց ու սողով, հաց ու սխտորով սնած ենք եւ մեծած ենք, մեզի պամը չի եղած։ Ոչ գույր ենք, ոչ գաղ ենք, ոչ էլ մդային խանգարումներ ունենք։ Հետևաբար այդ մեր ժամանակները կամ այսպիսի ընտանիքի մեր զավակները միթե որովհետև իր ծնողները անկարող են հաց հայթայթելու, ուտելիք հայթայթելու, պիտի երթա հարևաններուքով սնվի, թե պիտի փավարարվի ինչ որ ունի, եւ փառք կուտանք Աստուծո, դեսնելով եւ պաղտադելով անցյալ ժամանակաշրջանները այսօրվա հետ, մեր հավատացյալը պետք չունի ոչ մեկ դեղ երթալու, որպեսի հոգեվորապես սնվի։ Մենք ունենք գիտությունը մեր ցերքերում մեջ, եւ այս գիտությամբ մենք կգրնանք բնդրել եւ գտնել ճշմարտությունը եւ այդ ճշմարտությամբ սնվինք։ Հետևաբար, սիրելիներ, սա կարեւոր գետն է մեր աղբյուրը հավատքին, միայն ավետարանը չէ, հետևաբար մեր աղբյուրը մեր հավատքին ավանդությունն է, ավետարանն է եւ նաեւ եկեղեցին է։ Եկեղեցին իմ եկեղեցիս ինչպես կմեկնաբանե ասինչ հարցը, ինչպես կմոդենա այս հարցին, ինչ վերլուծումներ կուտա, դա է էականը։ Հետևաբար ես չեմ գրնարսել միայն ավետարանն է, ոչ, այսպիսի բան գոյություն չունի, ոչ էլ գրնամսել միայն եկեղեցին է, ոչ էլ գրնամսել միայն ավանդությունն է, ոչ, այս երեքը հավասար չափով են, որ գհայտայթեն մեզի ուղիղ վարդապետությունը։ Եվ այստեղ ես կուզեմ հարց մտամ բոլոր անոնց, որոնք կսեն մեր հիմքը ավետարանն է։ Մենք եկեղեցվո հետ կորտ չունինք, Սուրբ Հայրերու հետ կորտ չունինք, ավետարանը ինչ որ գսե, մենք այդ ավետարանի ետևենք երթանք։ Եվ հարցը հետևյալն է. Որն է ավելի հինը, ավետարանն է, թե եկեղեցին։ Եվ այս հարցումը եթե հարցնենք ովևէ մեկ բողոքականի կամ ովևէ մեկ աղանդավորի, պիտի շվարած մնա, ինչ պիտի պատասխանե, որովհետև չի գրնալսել, որ ավետարանը ավելի հին է, քան եկեղեցին, ոչ, եկեղեցին ավելի հին է, քան ավետարանը։ Երբ որ եկեղեցին գար, Դագավին ավետարանը քրված չէր, երբ որ եկեղեցին գար եւ արաքյալները բադարակներ գմատուցեին, գաղոթեին, գքարոզեին, այդ իրենց հավատքի եւ քարոշչության հիմքը միայն ավետարանը չէր, այլ եկեղեցին էր, խոսքս միայն 4 ավետարանիչներու մասին չէ, խոսքս նաեւ 12 աշակերտներու մասին չէ, խոսքս 72 աշակերտներու մասին ալ չէ, այլ անոնց մե վերջ եկեղեցին ապրեցավ եւ կորձեց ավելի քան 150 տարի, 200 տարի առանց ավետարանի։ Հավա ինչին գհիմնվեին, գհիմնվեին արաքյալներու ուսուցմանը, որ քրված ուսուցում չէր, այլ ավանդությամբ բերնե բերան, ինչ որ անցյալը հարցի պատասխանեցինք, բերնե բերան ուսուցումներու հիման վրա է, որ եկեղեցին գործեր, գաբրեր եւ գքարոզեր։ Առաջին 30 տարին արաքյալները առանց ավետարանի գործեցին, առանց ավետարանի քարոզեցին։ Շատ լավ, պիտի իշեք, անոնք արաքյալներ էին, անոնք լսած էին ամեն ինչ իրենց վարդապետեն եւ այլն, շատ բարի։ Հավա առաջին 100 տարին վերջին ավետարանը, որ Հովանու ավետարանն է, քրվեցավ առաջին 100 ամյակեն վերջ, այսինքն 100 տարի Տեր Հովանու ավետարանը քրված չէր։ Հապա այդ 100 տարին, սիրելիներ, մենք 100 դարվա մասին կխոսենք, մենք չենք խոսիր 100 օրվա մասին, ոչ էլ 100 ամսվա մասին, 100 տարի եկեղեցին կործեց առանց ավետարան ունենալու իր ձերքին մեջ, և բոլոր ուսուցումները ուղափար էին և ճշգրիտ էին, և այսօր մենք չենք գտնել մեկնաբանությունը բադմութենեն եկած, որ սխալ մեկնաբանությունը լա։ Հետևաբար
առաջին 100 տարին ավետարան չգար, բայց առաջին 100 տարին եկեղեցին գար, եկեղեցին կգործեր, եկեղեցին կքարոզեր, թե չէ այդքան գար ժամանակվա մեջ քրիստոնեությունը պիտի չդարածվեր ամբողջ աշխարհի մեջ։ Հետևաբար ավետարանը ավելի հին չէ, քան եկեղեցին, եկեղեցին է ավելի հին։ Հետևաբար ովևէ մեկ բան հասկանալու համար ես բարդիմ ոչ թե միայն ավետարանին թիմելու, այլ թիմելու նաև եկեղեցին, եթե հասկանալի է ինչ որ գգարտամ ավետարանի մեջ, խնդիր չկա, հասկանալի է, գարիք չկա աջ ու ձախ երտամ, բայց եթե տավանական հարց մգա, եթե մեկ հատված մգա կամ մեկ խոսք մգա, որ գարիկ ունի մեկնաբանության, ես պիտի չերտամ ասինչ հովիվի մոտ, կամ պիտի չերտամ ասինչ բարոնի մոտ, կամ ասինչ օրիորդի մոտ, կամ տուրս պիտի չփանամ ասինչ օրիորդին եւ բարոնին, որբեսի քան իմ դունս եւ ինձի սորվեցնեն։ Ոչ, ես պիտի թիմեմ եկեղեցին, եւ եկեղեցին պիտի դա ինձի ուղիղ մեկնաբանությունը։ Եվ մեկ կարևոր հարցը ես կուզեմ ուղղել բոլոր անոնց, որոնք կքնաթադեն ուղապար եկեղեցին։ Եկեք խոսենք մեր եկեղեցու, հայ արաքելական եկեղեցու մասին։ Քիչ չեն աղանդավորները, Պարք Աստծո, քիչ չեն ալ նաև փոխական մեր քույր և եղբայրները, որոնք գիշեր ցերեկ իրենց դրոշակները բռնած հագակարոշչություն կգադարեն հայ արաքելական եկեղեցու նկատմամբ, ասելով, որ մեր եկեղեցին հետանոս է եւ ինչպես անցյալ անգամ ասի, որովհետեւ խումբ կվարենք, որովհետեւ մոմ կվարենք եւ այլն, մենք հետանոսներ ենք։ Հարցումը, որ իրենց պիտի դամ, դուք մեմը անդրադարձած եք, թե այս ավետարանը, որը ձեր ձեռքերուն մեջն է, ով կանոնավորեց, ով հասցուց ձեր ձեռքը, ով խնամեց ձայն իր աչքի պիպին պես, որպեսի մեկ բարիսկ իր մեջ են չբաքսի կամ չպոխվի, ով բոկագանները չգային, Եհովայի վիգաները չգային, ուրիշ ով, ուղապար արաքելական եկեղեցին։ Եվ այս բարակային խոսելով հայ արաքելական եկեղեցու մասին, այս ձեր քարգոծած եկեղեցին է, որ ավետարանը բերավ եւ դվավ ցեզի, դվավ ցեզի իր ճշգրիտ եւ կանոնավոր ցեւով, ոչ թե որպեսի դուք զայն խծբծեք, եկեղեցին խծբծեք, այլ որպեսի շնորհակալ լակ, որ այս ավանդը հասավ ձեր ձեռքերուն։ Դե չէ դուք գմնայի գույր, հավանաբար այսօր գերտայիք իսլամ գլայի կամ չեմ գիտեր ինչ գլայիք, շնորհակալ եղեք։ Խոսելով ուխտատրժության մասին, ով է թադավորը, թադավորը ավետարանն է, թե թադավորը եկեղեցին է, մեկնաբանությունները դարբեր են, ավետարանը դարբեր ձևով կրնաս հասկանալ, բայց երբ որ եկեղեցին զայն կմեկնաբան է, դարբեր եւ ավելի ճշգրիտ ձևով կրնաս հասկանալ։ Մենք միայն Սուրբ Գիրքի ընդերցումով պիտի չփավարարվինք։ Գրնա մեկը Սուրբ Գիրքը լրիվ կոծ գիտնա առանց կարդալու, արդասան է, սակայն անոր մեկնաբանության մեջ զերո ըլա։ Անգամ եւս կրկնեմ անցյալ անգամվա խոսքը, եւ որ սատանան եկավ մեր դիրոջը փորձելու, ասավ իրեն, որ քրված է, որ հրեշտակները պիտի ղրգե եւ ոտքը քարին պիտի չանցնի, չզառնվի։ Այս խոսքը ճիշտ էր, սատանան այս մեջբերումը գադարած էր Սուրբ Գիրքեն, բայց սխալ հասկացած էր։ Մեր դերը ուղեց իր խոսքը, ասելով, այո, այսպես քրված է, բայց քրված է նաև, քու դեր Աստվածդ մի փորձեր։ Եվ սատանան շատ հաջող այսպես կփորձե մարդիկ, համարին գեսը կուտա կամ համարին
կամ հակվածին մեկ մասը գուտա։ Սակայն եթե եկեղեցին ինձի չսե, թե դարբեր համարներ, դարբեր հատվածներ, ինչպես կմեկնաբանեն այս խոսքը, ես մոլորության մեջ պիտինամ։ Շատ հաճախ մեր բողոքական եղբայրները և նաև դարբեր աղանդավորներ գսեն, որ Սուրբ Հոգին է, որ մեզի կհասկցնե և մեզի խոսիլ գուտա։ Սուրբ Հոգին է, որ մեզի շնոր գուտա, որ մենք խոսինք։ Սիրելիս, Սուրբ Հոգին ինքզինքը չի ժխտեր, Սուրբ Հոգին ինքզինքը չի հագաճարեր, Սուրբ Հոգին Աստուծո էության մեկ մասն է։ Եվ այդ Սուրբ Հոգին երեկ և այսօր և վաղը նույնն է և հավիտյան։ Անիկա չի գրնար առաքելական ուղափար եկեղեցիներուն, փամը ըսածլալ։ Եվ այսօր 2000 տարիներ վերջ ցեզի դարբեր փամը ըսածլալ։ Այնադեն մենք պիտի նմանինք իսլամներու Ղուրանին։ Անոնք, որոնք գիտեն արաբերեն և որոնք գարտացած են Ղուրանը, դարբեր դեղեր կգտնենք, օրինակ միայն դալու համար, թե Ղուրանը չէ մեր նպատակը, և այստեղ հիշելն նույնիսկ հարմար չէ, բայց գուզեմ օրինակ դամ, որպեսի հասկնակ դարբեր ինչ օրինակներ ասեմ։ Ղուրանի մեջ մեկ դեղը կրված է, մի խմեր, մի հարպիր։ Մույս դեղը կրված է, եթե պիտի աղոթես, մի խմեր։ Մույս տեղը կրած է, խմիչկը, ալկոհոլը, սատանայի գործերեն է, անոր չմոտենակ։ Մեկ այլ տեղ մգս է, նույնիսկ այդ խմիչկի նայողը մեղք գործած կլա։ Հիմա ես որ մեկը ընդունիմ։ Իրենց աստվածը ըստ երևույթին հարպած աստված մներ։ Օր մգս է խմեցեք, օր մգս է մի խմեք, օր մգս է միայն աղոթած ժամանակ մի խմեք, մեր աստվածը այսպես է, քավլիցի։ Դեր Հիսուս Քրիստոս և Սուրբ Ավետարանը և Սուրբ Հոգին նույնն են երեկ, այսօր և հավիտյան։ Հետևաբար չի գրնար Սուրբ Հոգին ինձի դարբեր ուսուցում ներողություն ինձի իսելով, իմ եկեղեցվույս, իմ հայրերուս դարբեր ուսուցում մտված լա, որ 1500 տարիներ շարունակ ընթացան այդ ուսուցումով, և այսօր կա, և ասեմ մեր սիրելի բողոքական եղբայրներուն, գիտեք ինչ, ասոնք 1500 տարիները մոլորված են, եկեք դուք ասոնց ուղեցեք, Փառք Աստծո, որ ցեզի ղրգեց, որպեսի մեզ ուղեք։ Մեր բոլոր հայրերը, նախահայրերը, նախամայրերը դժոխքի մեջ են այսօր, երանի մեզ, որ այսօր դուք գաք, որ գուղեք մեր հավատքը։ Այսպես կուզեք ասենք, այսպես կուզեք մոդենանք, չեք կրնար մոդենալ, ճշմարտությունը կմնա ճշմարտություն։ Ես շատ հաճախ մեր հավատացյալները գսեն, դեր այր, գերտանք, պամը չի կա այնտեղ, մասնավոր պամը եկեղեցվո թեմ չեն խոսիր իրենք, պամը չեն ասիր, ընդհակարակը մեզի գսեն, կացեք պատարակի, կացեք եկեղեցի, իրենք Աստծո խոսքը կկարոզեն, ուրիշ պամը չեն կարոզել։ Սիրելիս, ամեն մարդ չէ, որ գրնա Աստծո խոսքը ճշգրիտ և ուղիղ ձևով մեկնաբանել։ Եվ անոր համար է, որ առաքյալը առաջին Հովանու նամակի 4-րդ գլխու առաջին համարի մեջ ինչ գսե, գսե ամեն հոգիի մի հավատակ, հաբա հոգիները փորձեցեք, թե արդյոք աստուծմեն։ Վասնզի աշխարի մեջ շատ մարգարեներ պիտի կան, և ժամանակին քիչ չէին այս մարգարեները, բայց մեր նախահայրերը չմոլորվեցան, չկայտաղեցան, ամուր բահեցին իրենց հավատքը և ամուր բահեցին իրենց ուղապար վարդապետությունը։ Եվ այս խոսքը ոչ թե միայն այն ժամանակներու համար էր, գրնամեկը ասել, որ հա, այս խոսքը այն ժամանակներու համար ասված էր, այն ժամանակներու համար ասված էր, ուրեմն սիրելի բողոքական եղբայրներ, հետ այսօր, երբ որ նոր դպագրություն ունեք Սուրբ Գիրքի, դուք եք ամենաշատը դպողները, այս համարը զանցրեք, վերցուցեք, ինչու այդքան հաստ գիրք, ինչ որ համար կա, որ այսօրվան չի պատկանի և կպատկանի միայն անցյալին,
Չնչենք։ Քննեցեք հոգիները եւ ամեն հոգիի մի հավատակ։ Փորձեցեք դեսնելու համար թե արդյոք աստուծմե են։ Այդ իմաստությունը մենք պետք է խնդրենք աստուծմե եւ որ ովևէ մեկ քարոս լսենք, ովևէ մեկ մեկնություն լսենք, արդյոք այս ուսուցումը աստուծմե է, թե չէ։ Օրինակները շատ-շատ են, պատմության մեջ են։ Եթե գիհիշեք կամ լսած գլակ անպայման Արիոսը, որ աղանդավոր մներ, Արիոսը դարբեր ձևով կմեկնաբաներ ավետարանական համարը։ Եվ ասեմ, Արիոսը քահանա էր եւ շատ լավ քարոզիչ էր Ալեքսանդրիո մեջ, հիմակվա Եգիպտոսը։ Բայց սխալ կմեկնաբաներ։ Օրմը, երբ դիեզերական ժողովի մեջ էին, Արիոսը ուզեց շեղտել Քրիստոսի աստվածությունը եւ մեջբերում մրավ ավետարանեն, այնտեղ որտեղ Քրիստոսը գսե, հայրս ինձ մեծ է։ Ուրեմն ասավ, քանի հայրը իր մեծ է, ուրեմն ինքը աստված չէ։ Բայց այնտեղ Աթանասը գար, Աթանասը, որ բարձ սարգավակ մներ, իրեն լրեցուց եւ ասավ իրեն, եգեղեցին ուրիշ բան գսե։ Եգեղեցին ինչ գսե սիրելի Աթանաս, եգեղեցին գսե, որ ես եւ հայրս մեկ ենք։ Եգեղեցին գսե, որ Քրիստոսը Աստված է եւ Սուրբ Երրորդության մեկ մասն է, եւ ոչ մեկը մույս են, ոչ ավելի մեծ է, ոչ ավելի փոքր, Սուրբ Երրորդություն եւ մի Աստվածություն։ Շատ հետաքրքրական է, որ բոլոր եպիսկոպոսները վավերացուցին Աթանաս Սարգավակի խոսքը։ Հակառակ որ Արիոսը քահանա էր, Աթանասը Սարգավակ էր, սակայն ուղիղ վարտաբերությունը գտնվեցավ Սարգավակի խոսքի մեջ եւ ընդունեցին Սարգավակի խոսքը։ Այսօր չեմ գիտեր, թե ինչ կանով Սարգավակներու ցայնը գելսվի կամ խոսքը գելսվի կամ քահանաներուն իսկ խոսքը գելսվի կամ չի լսվի, բայց այն ժամանակ եպիսկոպոսները հավանություն տվին Սարգավակի իսածին։ Եվ այսպես շարունակվեցավ մեր հավատքը մինչև այսօր։ Շատ գցավիմ սիրելիներ, եւ որ գհանդիպիմ գարկմը երիտասարդ երիտասարդուհիներու, որոնք մեր եկեղեցվո ծոցեն ելածեն, որոնք մեր եկեղեցին գհաջախեին, մեր եկեղեցվո մեջ մեծացեն, գեհերանան մեր եկեղեցին, եւ մի քանի ամիս երտալ է վերջ բողոքականներու ժողովարանները կամ չեմ գիտեր ինչ աղանդավորներու կով եւ այլն, մեմնալ գուքան, բարև Արմեն ջան, Արմեն ջան, ինչ եղավ քեզի, երեք դեր այր գսեիր, էհա ես հիմա ճիշտ ուսուցումը սորվեցա, որ մեգումը դեր բե չէ ասեմ, քեզի իրավունք չունիմ դեր ասելու, ինչ եղավ, դու մորցար, որ այս եկեղեցվո մեջ մեծար, դու մորցար, որ այս եկեղեցվո մեջ ծնվեցար, հիմա այս եկեղեցին եղավ սխալ, մեկ օրվա մեջ ինչպես փոխվեցար։ Անոր համար է, որ մենք թեմենք, որ մեր հավատացյալները երթան դարբեր ժողովարաններ եւ այնտեղ սնվին, որովհետեւ թույներ է, որ գմատակարարվի իրենց արյան մեջ, գսրսկվին։ Մարդը դերայր գսեր, երեք ամիս վերջ եկավ, ինձի Արմեն գսե, գսեց իրեն, եգուր հաղորդվիր, ինչ է այդքան դարիները կհաղորդվի, շատ ոնց է չես եկած հաղորդվելու, չէ, ես չեմ հաղորդվիր, ասոնք բարապաներ են, խորան, մորը, ինչպես անց օրը գարտացինք, մեկը գրած էր, խորան, չեմ գիտեր, բադարակ, չեմ գիտեր ինչ, աս բոլոր ձեսերը ցեզի դեղը չեն հասցներ, հապա ինչը մեզի դեղը պիտի հասցնե, ծեր մոլար վարտաբերությունը, 1500 դարի մեր ժողովուրդը սնվեցավ այս վարտաբերությամբ, և սուրպեր մեջ տեղ ելան, հրաշակորսներ մեջ տեղ ելան, անոնք բոլորը դժող կացին, և միայն ծեր օրերուն,
ովքեր որ ծեր քարոզությունը գլսեն, ծեր վարտաբերությունը գլսեն, միան անոնք երգինք պիտի երթան, չէ՞, ասի աբերախտություն է, հայ արակելական եկեղեցին կամ ովևէ մեկ ուղապար եկեղեցու հավատքը եւ թավանանքը քարգոձողը, անոր միայն մենք կերնանք ասել, որ ինք աբերախտ է եւ ճշմարտութենեն շատ հերու է, պետք է քննենք հոգիները գիտնալու, թե ասոնք արդյոք աստուծ մեյեն։ Եվ այստեղ գուզեմ մեջ բերել հետաքրքրական մեկ հատվածը Սուրբ Գիրքեն, եւ այսպեսով փակենք այսօրվա դեսանույթը եւ այս հաղորդաշարը մեր ավանդությունները ավարտած կլանք։ Այստեղ գուզեմ մեջ բերել Սուրբ Գրային հատվածը եւ այս ձևով ավարտին հասցնենք այս հաղորդաշարը մեր ավանդությունները վերնակրով։ Շատ հետաքրքրական հատված մնե, պիտի գարտամ եւ այսպեսով պիտի փակենք, ուրեմն Քործ Արաքելոցի 19-րդ գլուխը, 11-րդ համարեն միայն պիտի գարտամ, գսվի այնտեղ, եւ Աստված նշանավոր հրաշքներ գներ Պողոսին ցերկով։ Ինչ հրաշքներ, լսենք։ Այնպես որ անոր մարմնեն դաշկինագներ ու կոկնոցներ գդանեին, ասի ասալ պատասխան մնե մեր փողոցական եղբայրներուն, որ գսեն ինչ կերտակ սուրպեր ու աջուններուն գտբնակ, սուրպեր ու բատկերներուն գտբնակ, չեմ գիտեր սրպադուպին, չեմ գիտեր աջուններուն գտբնակ, որպեսի բժշկվիք եւ այն, ասի իրենց պատասխան մնե։ Անգամ եւս կրկնեմ, 19-րդ գլխու 11-րդ համարենը սկսյալ, եւ գսե, այնպես որ անոր մարմնեն դաշկինակներ ու կոկնոցներ գդանեին հիվանդներուն եւ անոնք գբժշկվեին, ոչ թե միայն գբժշկվեին, նույնիսկ առանք, որոնք չար ոգիներ գա իրենց մեջ, գսե, ու չար ոգիները գելեին։ Սա անշուշտ թեմայի հետ կապ չունի, բայց ուղղակի ուզեցի այս հատվածն ալ գարտացեզի, իսկ 10-րդ համարենը սկսյալ մեր այսօրվա նույթի հետ ամիջական գաբ ունի, գսե, բայց աստանտական հրյաներեն մի քանիները, որոնք երդմնեցուցիչ էին, այսինքն կախարդությամբ կսպաղվեին այս ձևով, հանդգնեցան, լսեք, սիրելի պողոքական եղբայրներ եւ քույրեր եւ սիրելի դարբեր աղանդավոր շարժումներ, գսե, հանդգնեցան դեր Հիսուսին անունը գանչել անոնց վրա, որոնց վրա, որոնք չար ոգիներ ունեին ու գսեին, ձեզ գերտմնեցնենք այն Հիսուսով, որ Պողոսը գքարոզե։ Ուրեմն իրենք գտեսնեին, որ Պողոս Արաքյալը Քրիստոսի անունով հրաշքներ գներ, չար ոգիներ գհաներ եւ այլն, ուրեմն չէին սեր Հիսուսը, գսեին, որ Պողոսի քարոզած Հիսուսով։ Է, ինչ գուզեք, գսե, ձեզ գերտմնեցնենք այն Հիսուսով, որ Պողոսը գքարոզե։ Այս բաները ընողները ըսկեվա ըսված հրյա քահանայի դիմը 7 որդիներ էին, դեսեք, ասոնք հետանոսներ չէին, ասոնք հրյաներ էին, եւ քահանաներու 7 որդիներ էին, այսին հավատքե շատ Սուրբ Գիրքեն շատ հերու մարդիկ չէին։ Ուրեմն ինչ եղավ այստեղ, հետաքրքրական բան եղավ, եւ ասով փագենք այսօրվան մեր դեսանույթը, գսե, չար ոգիմը, ըսկուշ, չար ոգիմը, բադասխանեց անոնց, չար ոգին, որ այդ մարդուն մեջ էր, գսե, բադասխանեց այդ քահանայաբեդի 7 որդիներուն, որոնք ասին, որ Հիսուս Պողոսի քարոզած Հիսուսով ցեզի գերտմնեցնենք եւ այլն, ասին իրեն, որ այդ չար ոգինը սա, որ Հիսուսը գջանչնամ ու Պողոսը գիտեմ, բայց դուք ով եք, Հիսուսը գջանչնամ ու Պողոսը գիտեմ, բայց դուք ով եք։ Եվ այս միևնույնը այսօր ես գսեմ,
մեր փողոցական եղբայրներուն եւ քույրերուն, անգամ եւս ես, մենք ցեզի շատ կսիրենք, մենք սիրով միացած ենք եւ քրիստոնեական նույն ընտանիքին կպատկանենք, այդ չէ հարցը, եւ իմ խոսքս երբեք որպես դժնամանք չընդունիք, այլ բարձաբես գուզեմ ուղղել մեր հավատացյալները, իմ խոսքս ցեզի ուղղված չէ, այլ ուղղված է իմ հավատացյալներուն, մեր եկեղեցու հետևողներուն, որպեսզի գիտնան։ Բողոսը գճանչնա, Քրիստոսն ալ գճանչնա, բայց դուք ով եք, հագարակ, որ այս մարդիկը Քրիստոսի անունով գործեին, թեև իրենց ասավ, դուք ով եք, ես ցեզի չեմ ճանչնար։ Եվ ավելի հետաքրքրական բան եղավ ավարտին, գսե այն մարդը, որու ներսի տիներ չար հոգին, որուն մեջ են խոսեցավ իրենց, ինչ եղավ, գսե անոնց վրա ցատկելով բռնեց զանոնք ու դաբալեց։ Այնպես որ դունեն մերկ ու վիրավորված դուրս բախան։ Եվ այս է վերջը բոլոր անոնց, որոնք չեն ճանչնար Բողոսը, չեն ճանչնար Քրիստոսը եւ չեն ճանչնար անոնց հաջորդող ծերնաթրյալ կահանայությունը։ Այսքանով սիրելիներ, պիտի բավարարվիմ։ Բավական երկար տևեց, 5 մաս էր մեր ավանդություններու մասին խոսիլը, շատ տարբեր բաներ կային նաեւ, որոնց կուզեի ցեզ հրամցնել, բայց այս կանով բավարարվինք, եւ եթե գարիկը ըլա, եթե հարցումներ ըլան, պիտի անդրադառնամ ձեր այդ բոլոր հարցումներով։ Պիտի խնդրեմ անգամ եւս այս տեսանյութերը դարաձեք, սիրելիներ։ Ես շատ գցավիմ, եւ որ գտեսնեմ մեր հավատացյալները Facebook-ով, հավատացյալները, եւ այդ հավատացյալներու մեջ կան նաեւ թբիրներ, սարգավակներ, կահանաներ, եպիսկոպոսներ, որոնց էջերը, երբ որ գմտնենք, իսկապես չեն գրնար նույնիսկ գիտնալ իրենց էջեն, թե իսկապես իրենք հոգևորականներ են, կամ քրիստոնյաներ են, կամ սարգավակներ են, կամ ինչ են։ Ամեն ինչ տարածված է էջերու վրա, բացի Աստուծո խոսքը։ Եվ հարցումը այստեղ, ինչու, ինչու։ Եթե միայն դեր արմենի նյութն է, որ չի տարածվիր, հասկնալի է որոշ չապով, բայց ոչ մեկ հոգևոր թեմա չենք գտնել շատ մկահանաներու, սարգավակներու եւ նույնիսկ եպիսկոպոսներու էջերու վրա։ Եվ ասեմ, որ շատ մհոգևորականներ, որ իրենց անունեն իսկ չեք գիտեր, որ իրենք հոգևորական են կամ չէ, ոչ գրված է դեր ասինչ, ոչ գրված է հայր ասինչ, ուղղակի իրենց ծննդյան անունը։ Ասել գուզեմ, որ դարաձենք Աստծո խոսքը, օգնենք, որ մարդիկ, եթե մոլորության մեջ են, թող դուրս գան այդ մոլորութենեն, եւ յուրաքանչյուրը, որ դուրս գա իր մոլորութենեն, քու միջոցովդ, որդուն իրեն հրամցուցիր Աստծո խոսքը, անոր համար բարձադրություն պիտի ստանաս։ Շնորհակալություն ձեր ընդունության համար, Աստված օրհնե ձեզ եւ օրհնե մեր հայ առաքելական եկեղեցին եւ մեր հավատքի հիմքերը անսասան։